Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին, բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր ամեն կիրակի սպասում են աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Ավանդույթի համաձայն այսօր կիրակնորի այս առավոտը Տիկին Լուսիան սկսում է մեզ հետ։ Բարև ձեզ։ Օրը բարի լինի բոլորիս։ Տիկին Լուսիա, ինչպես միշտ շատ գեղեցիկ սանրվածքով, հագուկապով ներկայացել եք մեր ունկնդիրներին։ Ես սպասում եմ, որ ասեք։ Ասեք ինչու։ Գիտեք, որ դա իմ Արտուրն է, բայց Արտուր իր տեղը փոխել է արդեն։ Արտուրը փոխել է։ Դե ասեք ուր է գնացել, անվճար գովազդ է, էլի։ Փողոցի անունը Պուշկինի, սպասեք հիշեմ վարսավրը, մոռացա։ Դե լավ, կհիշեք, հա։ Նոր լավ գեղեցիկ սալոն է։ Շատ լավ սալոն է։ Պուշկինի վրա է։ Պուշկին ու Փարպեցու խաչմերուկում է գտնվում։ Այլ ոչ չգիտեք, իմացանք էլի։ Շերի բարեկամներ Եկմալյան փողոց։ Կանայք, այնպես որ եթե ցանկություն ունենք Արտուրի մոտ գնալ, Պուշկին Եկմալյան խաչմերուկ։ Եվ սալոնը ոնց է կոչվում։ Չեմ կարող հիշել։ Դուքին ու զարմանալի է։ Ամեն շաբաթ գնում եք չեք հիշում։ Լավ, դա էլ մյուս հաղորդմանը կասենք։ Մյուսմանը հիշեմ կասեմ։ Եղավ, գիտեք, հարցերը ինչպես միշտ բազմազան են, բայց ամենակարևորը մեր հեռուստադիտողները այս նոր տարվա հետ կապված մեծաթիվ հարցեր են տալիս, հարցում են, արդյոք իմաստ ունի այս տարի տոնածառ դնել։ Այո, միանշանակ։ Ես գիտեմ, որ սուքա, գիտեմ վիշտա, գիտեմ տխուրա, շատերը չեն հասկանում տոնածառի խորհուրդը, նոր տարին տոնածառը պետք է լինի, որտեղ դա Հիսուսի խորհրդանիշն է։ Ես ասել եմ էլի մի հաղորդման ժամանակ, որ այն աստղը, որ դրվեց տոնածառի գլխին, գագաթին, լինում է նաև հրեշտակ են դնում, Գաբրիել հրեշտակը։ Դա խորհուրդ ունի Բեթխեմի աստղն է։ Լեգենդներ կան տոնածառի մասին եւ դա իրոք պետք է մարդիկ չեն հասկանում որ տոնածառի խորհուրդը ինչ է գիտեն թե անպայման պետք է տաշի տմբլներն լինի զուռնատեղոլ լինի բուդ լինի խոզ լինի չգիտեմ ինչ լինի դա պարտադիր չի շատ համեստ հայկական կարելի անել նշել տանը երեխա լինի թե չլինի բայց երեխաները անհամբեր սպասում են ծմեր պապին պետք է լինի տոնածառը ես եթե կարելի է ես գտել եմ այդ որ իմանամ որ դա գրված է դա կա այո ու ես ասեմ տոնածառի մասին վաղ անցյալում մարդիկ միջալոց զարդարերն ու շատ խորհուրդ ունի տոնածառի խնձորներ կարելի է կախել եւ խաղալիքներ կա եւ իրական թարմը խնձորը նշանակում է պատղաբերություն ձվիկներ էլի տես թղթից սարկած ձվիկներ խաղալիքներ լինում է դա կյանքի խորհուրդն է ձուն իր 4 տարերքով պոպոկ այդ ընկուզեղն էլ էս թելով շարում են կախում են դա աստվածային խորհուրդներն է եւ այդ մոմը լույսերը որ կախում են դա ճրակն է նայեք վաղ անցյալում մարդիկ զարդարում են ծառը հավատալու որ դրանք կոչտված են բարի ուժերով դրանցում ապրում են բարի ոգիներ ծառերը նվերներ կախելով մարդիկ աշխատում են գոհացնել բարի ոգիներին այսա պետք է Թեկուս են նահատակ եղած մեր տղաներին, որ կա իրար բարի մաղթանքներ տան։ Ես էլի բերեմ մի քիչ զուգահեռ տանեմ, հիմա էլի տոնածառի մասին ես կշարունակեմ, որ իմանալ ինքը լուրջ, իրոք լուրջ խորհուրդ ունի։ Այդ տղաները, որ զոհվեցին, իրանք առաքելություն ունեն հայազգի վրա։ Հենց այդ 18-ից 21 տարեկան տղաներին, հենց իրանց են մի քիչ ավելի մեծ տարիքովների մասին չի, նա նրանց ճակատագիրներ, այնտեղ ուրիշ բացատրություն կա, իրանք բոլորը հրեշտակներ են դարել, ու մաքուր հոգիներ, որը վերևից մեզ միշտ պաշտպանելու են, եւ իրանք շատ տխուր են, թե ինչա կատարվում մեր Հայաստանի վրա, իրանք իրոք տխուր են, ու շատ ծնողներ երազներում կտեսնեն, որ իրանք տխուր են։ Իսկապես հրեշտակ տղաներ էին։ Այո,
մեկը մեկից լուսավոր, գրագետ, ու իրանք իրոք դոշը դեմ են տվել հայրենասիրություն։ Ահինց թեկուս իրենց համար պետք է։ Եղևնին զարդարելու սովորույթ առաջացել ավելի քան 2000 տարի առաջ։ Մշտադալար եղևնին առանձնահատուկ տեղ է գրավել բոլոր ծառերի մեջ։ Այն խորհրդանշել է կյանքը եւ կյանքի վերածնունդը մթից ու խավարից։ Տեսեք ինչա։ Դրա համար ասում եմ, շատերը չգիտեն տոնածառի խորհուրդն ինչա։ Որտեւ գրում են էլ մարդն դե սոքատեսը դուք ասում եք տոնածառ։ Տոնածառը պետք է լինի անպայման։ Դիլինի տան մեջ ու միջև անգամ գրում են, դե այս մենք տոնածառ դրեցինք տարին, բա ինչի պատերազմ եղավ։ Սա են արդեն սահմանափակ ուղեղն է։ Շատ բաներ են սահմանափակ ուղեղով մարդիկ մտածում։ Պետք է կարդան դրա համար եմ ասում, եւ 21 թվականը, քանի որ շատ եմ կրկնել, եւ Էլենորից կրկնում եմ գիտելիքի տարի է համարում, մարդը եթե գիտելիք ունենա, մենք ոտքի կկանգնենք։ Ու այն տաբրը, ես տաբր եմ ասում, ով ոնց ուզում է թող մտածի, որտեղ ես տեսնում եմ ինչ է Հայաստանի գլխին կատարվում։ Դուք տեսեք ամսի 14-ից էլի մի քիչ էլ այն կողմ նոյեմբերի 30-ից ինչ լուսնի խավարումն եղավ, Մասիսը չէր երևում։ Ինչքան մառախլապատար։ Այս մի 2 օր առաջ նոր սկսեց բացվել արևը, նոր սկսեց երևալ։ Ամբողջ քաղաքը, Երևանը, ես այն դրաները գյուղերի մասին չասեմ, ընդեղություններ, այստեղ 2 օր իրար հետև անձրև եկավ ու մառախող։ Այս մեր էներգիան է վատ, որ հավաքվել է քաղաքի կենտրոնում, օպերայի բակը, ու ինչ արձանների մոտ, մի քիչ վերև Սպենդերանի բանն այնտեղ շիրիմը կա, մի քիչ վերև, այգում, ես այդտեղ եմ մեծացել, գիտեմ այդտեղ ամեն ինչը, այն ժամանակ բաց էր, հետո զաբորը ցանկապատեցին։ Ասում ենք, ես ինչ պապիկ աստեղ, ինչ պապիկ աստեղ։ Ու տենց տեղ մարդիկ ինչ են գոռում այդտեղ, ամոթ է, հասուն տղամարդիկ, ինչ ամոթ է, անեծքները, ինչ ամոթ է, սև նետերը նողարկ է վերև, չի կարելի, երգում են, ծափ են տալիս, 40 չի լրացել, այս ինչեր են անում, տես շեղվեցի։ Չէ, շեղվեցի, տոնածառի հետ կապված մի հարցել կա, Հիմա լեգենդները տոնածառը, ասեմ, երկրի վրա իջավ խորհրդավոր սուրբ գիշերը, այս է շատ կարևոր, մեծ ուրախություն պարգևելով մարդկանց, Բեթխեհեմի լքված քարարից մեկում ծնվեց աշխարհի փրկիչը։ Ականջ դնելով հրեշտակների երկեցողությանը, հովիվները փառաբանում եւ երախտագիտություն էին հայտնում Աստծուն, հետևելով ուղեցույց Աստղին։ Մոգերը հեռավոր արևելքից շտապում են խոնարհվելու աստվածային մանկանը, ոչ միայն մարդիկ, այլև քարայրը շրջապատված էր ծառերով ու ծաղիկներով։ Յուրովի մասնակցում են խորհրդին։ Նրանք ուրախ տարբերվում էին ասեց խոնարհվելով օրհնյալ մանկանը, բոլորն էլ ցանկանում են տեսնել նորածի փրկչին։ Ծառերն ու թփերը տարածում են իրանց ճյուղերը, ծաղիկները բարձրացնում գլուխները, ջանալով տեսնել քարարի ներսը։ Տեսեք, հիմա ինչ կարևոր մի բան է տալիս։ Բոլորից երջանիկ են քարարի մուտքի մոտ կանգնած 3 ծառեր, մեկը Արմավենին է եղել, որ բոյով իր լամպարտաբան էր, չէ՞, Արմավենի, եւ Ծիթենին, որ հոտ էր գալի անուշ, բուրում էր, ու խեղճ շատ համեստ խոնար Եղևնին։ Այս 3 իրար հետ մրցում են, թե ով պետքա համարվի, ով առաջինը պետքա լինի փրկիչին տեսնի, Արմավենին ասում է, ես հպարտ եմ, բարձր եմ, ինձանով հով են անում։ Ծիթենին ասում է, մենք բուրում ենք, այս բույրը ես կարող եմ տալ յուղը, որ գալիս է Ծիթենու, իսկ դու ինչ ես, մենակ խեժ ունես ու փշեր, որ ծակում ես, Եղևնուն են ասում։ Գնանք մենք էլ խոնարհվենք աստվածային մանկանը եւ նրան մատուցենք մեր նվերները, ասաց Ծիթենին դիմելով Արմավենին։ Ես արդեն ասեցի ինչ որ ինչեր, ես կարճ եմ կապում, որ երկար չտևի։ Լռեց խեղճ Եղևնի եւ հնազանդորեն ետ քաշվեց չհամարձակվելով մտնել քարայր, սակայն հրեշտակը լսեց ծառերի խոսակցությունը, տեսավ թե Արմավենու եւ թե Ծիթենու հպարտությունը, գոռոզությունը, թե Եղևնու համեստությունը, հրեշտակը խղճաց Եղևնուն եւ կամած ուզեց օգնել իրեն։ Փարթամ Արմավենին խոնարհվեց մանկանը, նրան տվեց իր շքեղ պսակի լավագույն տերևը,
որ հետո Հիսուսն եկավ, չէ, մտավ Երուսաղեմ, այդ ոտքերի տակ արմավենը ճղեր, այդ իր նվերն է։ Այո։ Թող այն քեզ զովություն պարգևի շոք օրերին ասասնա, իսկ ձիթենին խոնարեց իր ճյուղերը և հոտավետ յուղ կաթեցրեց և ամբողջ քարարը լցվեց անուշ բույրով։ Եղևնին հետևում էր նրանց տխուր, սակայն սուսեր, առանձին։ Նրանք իրաված են, ինչպես կարող եմ համեմատվել նրանց հետ, ես այնքան խեղճ եմ, չնչին, արդյոք արժան եմ մոտենալ աստվածային մանկանը մտածում էր նա, սակայն հրեշտակն ասեց, քո համեստությամբ ինքդ քեզ նվաստացնում է, սիրելի Եղևնի։ Այո, համեստությամբ ինքներեն Համեստությունն էլ կարող է նվաստացնել։ Այո, բա ով ասեց գլխին խփում է, չէ, համեստի։ Խոնարհների գլխին։ Այո։ Պատմություն է, սակայն ես քեզ կմեծարեմ և քույրերիցդ ավելի լավ կզարդարեմ, այո, մարդ ինչքան լուռ է, ինքը այնքան ավելի իմաստուն ու գիտակից է, ու ինքը համբերում է, համբերություն ամենամեծ զենքն է, որ հետո այդ կողքի մարդիկ, այդ ամբարտավանները, իր յուղով բարձրացողները, իրանք պատիժներ ունեն, իրանք իրոք պատիժներ ունեն, որտեղ հիմա ժամանակը մոտեցել է պատիժներ ամբողջ աշխարհում։ Քո համեստությունը ինքդ քեզ, Եվ հրեշտակը երկնքին նայեց, մութ երկինքը փայլեց պայծառ աստղերով, հրեշտակը նշան արեց և աստղերը մեկը մյուսի հետևից սկսեցին թափվել Եղևնու վրա, ու ճյուղեր տվեցին, լուսավորեցին, շուտով Եղևնին փայլեց վառ կրակներով, իսկ երբ աստվածային մանուկ արթնացավ, նրա ուշադրությունը անմիջապես գրավեց սքանչելի բույրը, արմավենու շքեղ հովանը, այլ փայլուն Եղևնին։ Մանուկը նայեց Եղևնուն, ժպտաց և թաթիկները մեկնեց դեպի Եղևնին, հրճվեց Եղևնին, սակայն չհպարտացավ, չմեծամտացավ և իր ողջ փայլով ջանաց լուսավորել ստվերում կանգնած ձիթենուն և արմավենուն։ Չարին նա պատասխանեց բարիով, իսկ հրեշտակը տեսավ դա և ասաց. Սիրելի Եղևնի, դու բարի ես և դրա համար էլ կպարգևատրես, ամեն տարի այդ նույն ժամանակ դու կզարդարվես լույսերով, թե երեխաները, թե մանուկները կուրախանան նայելով քեզ և դու համեստ կանանչ Եղևնի այսուհետև կդառնաս Սուրբ Ծննդյան ուրախ տոների խորհրդանիշը։ Այսքանը բավական է, եթե գիտակից մտածող մարդը նա կհասկանա, որ Եղևնին ինչու համար պետքա դրվի։ Հենց բարության համար։ Եվ տեսեք իր լռությամբ ու համեստությամբ, բարությամբ իր հենց ամբարտավան չէր, ինքը պարգևատրվեց Հիսուսով, ու այդ աստղը, որ փայլել էր, որ Հիսուսն եկավ, փրկիչն եկավ այս աշխարհ, դրվեց գագաթին Եղևնու։ Տիկինուս, այդեպ մեր ունկնդիրներից ոմանք հարցում են այնուամենայնիվ երբ է ճիշտ տոնածառ դնելը, տարվա որ օրը, որ Այդպես գրել եմ արդեն, Եկել ունեք, դրա պատասխանել ունեք։ Տոնածառի տեղադրելը շատերը չգիտեն։ Համեմատում են կոնկրետ ամսվա թվի հետ, հետո տարբեր երկրներ, տարբեր ժամանակներ կա։ Մինչև ճրագալույսը, դեկտեմբերի 23-ից 24-ը համարվում է 12 օր, հետո գիշերվանից հետո հունվարի 5-ին 6-ին, որը մեր հունվարի 6-ը մեր առաքելական, այդ ժամանակ նոր իրանք հանում են։ Ըստ սնահավատության վատ նշան է, եթե Սուրբ Ծննդյան տոնածառը տեղադրված չի լինում մինչև նոր տարի գիշեր։ Պարտադիր պետքա դրվի։ Ու մարդիկ իրար բարություն ցանկանան, որտեղ մաղթանք է դա, որ մեր Հայաստանում, մեր ամբողջ հայ ազգին, հայոց աշխարհին եւ Սփյուռքին, որտեղ որ հայ կա, որ էլ պատերազմ չտեսնի, որ բարություն լի, այս անեծքները թող բերաները փակվին։ Այ հիշեն Եղևնի ոնց էր բերանը փակ, լուր համեստ կանգնած է, որ ինքը պարգևատրվեց Հիսուսի աստղով։ Դրա համար ինքը մշտադալար է, ինքը միշտ պետք է այդպես այդ փշերը թեկուս տեսեք, խեժը, որը որ բուժիչ է, որ անեծքները վերանա, չի կարելի։ Այդ ամբարտավանությունը մեր ազգի վերանա, մեր ազգի կործանում մեր ամբարտավանությունն է։ Ահա որ մենք ամբարտավան ենք, ահա որ անդադ հիշում ենք, մենք գեներալներ ենք ունեցել, մենք ես ենք եղել, Ադրբեջանը ինչ է եղել, այսքի չէլ եղել, էդ էլ ամբարտավանություն։ Ադրբեջանցիք ոչխար համարեցին, բայց տեսեք ոչխարները հաղթեցին։ Հիմա այն տաբրնդ է, որ գոռում այդ ինչ է,
Իրար հետ է միայն մի բառ ունեն, ուրիշ ոչ մի բան, ամբողջ ժողովրդի կենտրոնացումը գնում է մի մարդու վրա ու մի բառով։ Դե Գիտեք այդ բառն ինչ բառ է, որտեղ ես հոգնել եմ։ դիգին դուշա։ Հոգնել եմ ու զզվելի է դարել, զզվելի, եթե մարդիկ հասկանան, որ այս ինչ ենք մենք անում, հայ ազգի գլխին չեն անի, այս հիմա որտեղ կանգնած է, ում էլ թե աստրոլոգիայով եմ ասում արդեն, ում ուզում են բերեն առաջ, որպես լինի վարչապետ չի լինելու։ Այս մեկ, մյուսը, ով ուզում անտեղից գա, ոչ հողերը հետ կբերի, ոչ երկիրը կարգի կբերի։ Մենք ենք կարգի բերելու մեր երկիրը, մեր ժողովուրդը, երբ որ կլինի միասնական։ Հիմա 21 թվականը դա է տալիս։ Այս 21, 22, 23 կանցնի, ամսի 18-ից ես գրել եմ, մոռացել եմ, օրերը շատ եմ մոռանում։ Միշտ ապեք։ Միջև երևի 22-ը տևի, մի կարող եք 27-ը, հիշեցի, 18-ից 27-ը։ Սատուրն եւ Յուպիտեր մոլորակները կգան կմիանան ջրհոսում, իսկ ինքը տալիս 0 աստիճանա, կրկնում են, որ 0-ն դա դատարկություն չի։ Նա այս մարդը 0-ն ոնց կլցնի, բարությամբ թե չարությամբ։ Սկիզբն է։ Սկիզբն ամեն ինչի։ Ոնց լցրեց անհատ էլ հավաքենք դառնում է ժողովուրդ։ Ամբողջ տարին միջև հաջորդիվ այդպես գնալը։ Չարությամբ մեջդ լցրեցիր, բարձ ասում եմ, որտեղ ահա որ վիրավորված եմ։ Ես թող այդ մի բառն էլ ես ասեմ, թարախությամբ լցվեցիր, իմացի պատիժներ դու անխուսափելի է։ Իսկ պատիժը մարդը խփում ամենացավոտ տեղին։ Դա երեխաներն են ու իր ընտանիքը։ Դրա համար այս երեխեքին խփեց։ Երեխեքին խփեց ու իրանց կարասկոպները, որ ինձ հարցեր են տվել, երեխեն կենթանի կգա, թե չկա ինչ, ծննդյան թվերը հարցնում է, մեծամասնությունը կարիճի համաստեղության տակ է։ Այդ 18-ից 21 տարեկան երեխեքը, բայց ու կարիճի մեջ է շատ եղել մահերը։ Հոկտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 22-ի մահերը շատ եղել։ Այդ արևով եմ ասում, որտեղ արևի մարդու կյանքն է, բայց միջև այս վերջերս դեռ Մերկուրին ու Վեներան կարիճում էր, էլի նորից մահերը պետք է տար, բայց արդեն հանցագործությունների, որտեղ կրիմինալ է նաև կարիճը համարվում, որ ամբողջ մեր Հայաստանը կեղտոտությունը, բացասական էներգիան այնքան շատ է, լախար վերևից որ նայեք այդ մոխրագույն ամպերը, այդ խեղճ երեխեքը տարան իրանց հետ։ Պաստորեն իրենք մաքրեցին համեն։ Իրենք մաքրեցին, որտեղ Հայաստանը չէր լինել, այո, ամենախոցելի տեղին է խփել, սա չեն հասկանում։ Ես գիտեմ, որ վիշտանդեղ ծնողներ կան, իրանց երեխեքին են ուզում, ասում է թեկուս երեք մի կնոջ լսեց, ասում ես մոխիրն եմ ուզում։ Այդ ինձ հեշտ չի։ Իդեպ դուք մի առիթով ասեցիք, որ մինչև դեկտեմբերի 20-ը գերիների, այդ զոհվածների, դիակների մեծ մասը գտնելիանի ամսի 20-ը, երբ ամսի 20-ը։ Դե բան չմնաց էլի արդեն։ Միջև ամսի 20-ը ասել են, բայց չեմ ասել բոլորին, որովհետև այդ մենակ մեր ձեռքը չի, մենակ Հայաստանի ձեռքը չի, իրանք պետքա դուրս կան։ Այո։ Ի հայտ կան, դուրս կան ու այդ ընթացքում էլ եղավ այդ 44-ին, որ 44 գերներ կան, էլի կլինի, բայց էլ եմ ասում, թող մարդկանց չթվա, թե վարչապետը չի զբաղվում, կամ չգիտեմ Կարմիր խաչը չի զբաղվում են, իրենք չեն տալի ադրբեջանցիք, որտեղ պայմաններ է դրած։ Սա արդեն ես կարդալով եմ ասում, կարդալով, ինչը որ ոչ ամեն ինչ եմ հավատում, որտեղ ասեցի մինչև 22 թվականի, մինչև հունվարի վերջն, բայց կարող մի քիչ ավել էլ տևի, ամբողջ աշխարհում գնում է 90%-անոց կեղծիք։ Մամուլը։ Կեղծիքը շատ է։ Սարսափելի շատ է։ Շատ է, այդ միայն Հայաստանում չի, աշխարհով եմ ասում։ Կեղծիքը շատ է, ապա տեղեկատվությունը շատ է, մոգոնած ստերը շատ են, որը բերում է վատ հետևանքների։ Դե իհարկե, այս ամենից ելնելով կուզենայի, որ խոսենք երկրի վիճակի, դավաճանությունների մասին, ինչով եք սա բացատրում։ Դավաճանությունները, բոլորի մեջ կա դավաճանություն։ Բոլորիս մեջ կա դավաճանություն, ամուսիններ, ընկերներ, քույր եղբայր, ամեն տեղ կա դավաճանությունը եւ ես ուզում եմ մի լավ մտերիմներից աստղաբան կա, որին ես շատ վստահում եմ, եթե թույլ կտակ ես տնեմ ինքը
Ես քանի որ ասել եմ քաղաքականությունից չեմ խոսի, չնայած աստրոլոգիան կա ճյուղեր, որտեղ որ ինձ իրոք քաղաքականությունն է, մոնտան աստրոլոգիա։ Այո։ Մեր ժողովրդին չարժի որ Այդ այդպես բան խոսել։ աստղաբանը, որին հիմա դուք ուզում եք լսեն, կանոն ազգանուն չունի։ Ազգանուն ունի, բայց չեմ ասում, Ալբերտն է։ Այո։ Ես հիմա դնեմ ուղղակի լսեք, ինքը ավելի լավ խոսում է, քանի որ ես մի քիչ էմոցիոնալ եմ։ Պրոստը լաց լինեմ։ Ուզում եմ լսեք։ Սատուրնը եւ Յուպիտերը իրար միանում են 20 տարին մեկ անգամ։ Այսինքն ձեզ մեզ բոլորիս, ամբողջ աշխարհում բոլորիս տրվում է հնարավորություն, շանս կյանքը վերափոխելու, ձևափոխելու, նորամուծություն մտցնելու, նոր կյանքի սկիզբ դնելու, քանի որ ամսի 21-ը նաև ողջունում է այս միությունը։ Սատուրնը, ինչպես ասեցի, ինքը սահմաններն է։ Ուրեմն մի քիչ քաղաքական բնույթ կկրի այս հաղորդագրությունը, որովհետև Սատուրնը ինքը կապված է նաև սահմանների հետ եւ պատերազմական իրավիճակների հետ։ Եթե կա մեկը, որ կասեր պատերազմ չէր լինելու իր ղեկավարության օրոք, գլուխը պատն է տալիս։ Հայաստանին սպասվում էր նմանատիպ պատմություն, անկախ ղեկավարից։ Ինչպես ասեցի, Սատուրնը ինքը պատժիչ մոլորակ է, շատ դաժան մոլորակ է, խստապահանջ, խստաբարո։ Մի հատ ինքներս մեզ հարց տանք, Սատուրնի ցիկլը 30 տարի է, 29-ից 30 տարի, ինքներս մեզ հարց տանք, ինչի ենք մենք 30 տարին մեկ անգամ անցնում փորձության փուլ։ Միգուցե մեր մեջն է ենք մեղավորությունը, որովհետև մենք չար ենք, որովհետև մեր լեզուն է չար։ Կապ չունի ով է նախագահը, կապ ունի թե ինչպիսին ենք մենք, իսկ մենք դավաճան ենք։ Մեր ներքին թշնամին, մեր ներքին դավաճանն է մեզ ծախում։ Դրա համար գնալով փոքրանում է մեր երկիրը։ Գնալով միգուցե Աստված մի արասցե, նաև կվերանա հայ ազգը։ Դա մեր ներքին թշնամիների շնորհիվ։ Լավ, տիկին Լուշա։ Մենք երբեք չենք ունենալու հաղթանակ, եթե չլինենք մեկ ազգ, մեկ բռունցք։ Այս պահին բոլոր են հրապարակի հավաքվածները ապացուցեցին, թե ինչքան դավադիր ու դավաճան են, թե ոնց կարող են սեփական երեխաներին փուռը տալու, հանուն են պաշտոնի, հանուն իրանց չարությունը Նիկոլի հանդեպ։ Նիկոլում չի, ամեն ինչը Նիկոլում չի։ Նենք չի, որ ես Նիկոլի մեծ կողմնակիցն եմ, բայց այս պահին չկա նաև ուրիշ մեկը, մի խելացի ինչ-որ մեկը, որին կարողանա ազգը վստահի։ Միգուցե ամբողջ ազգը կհրաժարվի Նիկոլից, բայց այսօրվա դրությամբ չկա ոչ մի ուժեղ մի մարդ, ոչ մի խելացի եւ սրտացավ հայրենասեր մարդ։ Լրիվ աղբակույտ են։ Լավ, տիկին Լուշա, հասկանալի է, ես աստղաբան Ալբերտ ասեցի։ Ես հասկանում եմ իհարկե։ Ես նկատեցի նաև, որ աստղաբանները հիմնականում Նիկոլի կողմնակիցներ եք, իդեպ ոչ բոլոր հարցերում եմ ես կիսում ձեր կարծիքը, որտեղ ինքս արդեն շատ վաղուց հասկանում եմ, որ Նիկոլը իսկապես պիտի գնա, եւ համամիջ եմ այն մտքի հետ, որ չկա մեկը, որ կփոխարինի։ Կգա այդ մարդը, հայ ազգը այնպիսի զավակներ ունի, որ ուշ թե շուտ գալու են նրանք։ Այստեղ չի կա։ Հա? Դեր աստղաբանն Դեր հասկանալի է, բայց մեկ ժամանակ է պահանջվում։ Ես լավ հասկանում եմ ձեզ, բայց մարդը ով ստորագրել այդ խայտառակ կապիտուլյացիան, նա բարոյական իրավունք չունի մնալու։ Ես ասում եմ, միշտ աշխատում եմ նեյտրալ մնալ, իմ կարծիքը չասել, լսել ձեզ, մեր մյուս հյուրերին, բայց քանի որ ես վերջերս ինձ մեկը դիմել էր, ասում էր դուք վերջապես կողմնորոշվել եք Նիկոլի հետ եք թե Նիկոլի դեմ։ Ես Նիկոլի ոչ հետ եմ, ոչ էլ դեմ։ Ես պարզապես գտնում եմ, որ Նիկոլի գնալու ժամանակը վաղուց եկել է։ Լավ, բայց այս մասին չէ, մենք ես էլ կենտրոնամետ եմ, այդ ու ասում եք շատ աստղաբաններ պաշտպանում են Նիկոլին ոչ մի բան է եւ Ալբերտի ոչ մի բան է։ Ինքը մեր հանրապետության վարչապետն է։ Մենք նայում ենք աստրոլոգիա մոլորակներով։ Դուք նայեք, դա լավ է։ Բայց կան աստղաբաններ, որոնք ես համանիտ եմ նաեւ այն մտքի հետ, որ այդ նույն հրապարակում հավաքված մարդկանցից շատ-շատերը պարզապես բարոյական իրավունք չունեն այնտեղ Երևանում, որտեղ նախկին ռեժիմի օրոք մենք գիտենք, թե նրանք ովքեր են։ Սա չի հարցը, բայց խմորումներ է, սա բնական գործընթաց է, տիկին Լուսիա,
Եվ այդքան մոտ Պարոն Ղուշչյան, տեսեք ինչ եմ ասում, այդտեղ հավաքվել են ով ինչ կոռում ա, որ իրան դրել առաջնորդի տեղու այդ մարդկանց հետևից տանում ա, հիմա հունվարի 10-ից հետո ահագին ֆինանսական խնդիրներ ա բարձրանալու Հայաստանում։ Հետո կասեն աշխատանք չկա, փող չկա, սովա, հարկը ոնց փակեմ, վարկը ոնց փակեմ, անգյալավարի ընտեղ կանգնած են։ Ծմեր, ցուրտ, պետք է գնան տներ, գնան փող աշխատեն, գործ անեն, ամոչի Ճիշտ է, այդ հարցում ես սիրելի բարեկամների դեպ ձեզ էլ ասեմ, համամիտ չեմ այդ 17 կուսակցությունների կողմից առաջ քաշված այն հարցին, որ պետք է անել համահայկական գործադուլ, դասադուլ, գիտեք, սա շատ տխուր տարիներ է հիշեցնում, այդ ժամանակները անցել են, նոր բան է պետք մտածել, գործադուլով ու հացադուլով մենք մեզ ենք վնասելու։ Այստեղ Նիկոլի հարցը չի, ես նորից եմ ասում, նա արդեն վաղուց հաշվեք գնացած անձնավորություն է, բայց այն չարությունը, այն ամեն ինչը, որ այսօր թափվում է մեր ժողովրդի գլխին, Տիկին Լուսիա, դուք էլ համաձայնվեք, որ դա ժամանակը ես ասել եմ, ինքը մշտական չի, ժամանակը կգա դուրս կգա, ժամանակ գոյություն, ամեն ինչ ծրագիր կա, կգնա։ Իդեպ դուք դիտեցիք 2 օր առաջ Վլադիմիր Պուտինի հայտնի մամուլի ասուլիսը 4.5 ժամ տևած, որտեղ նա խոսեց նաև Արցախի մասին, իր կարծիքը հայտնեց։ Ես որպես հայ մարդ զարմացա, որ մեկը մեր պաշտոնյաներից չասեց, որ հարգելի Վլադիմիր, ձեր կուրսեցին է, դրա համար եմ ասում։ Դուք անտեղյակ եք պատմությանը։ Իրփանից է Ղարաբաղը դարձել Ադրբեջանի պատմական հող։ Դուք մոռանում եք, որ 2021 թվականի այդ կեղտոտ պայմանագրերի արդյունքում Ղարաբաղը անջատվեց Հայաստանից եւ հանձնվեց Ադրբեջան եւ հիմա այդ հողերը դարձել են Ադրբեջանի պատմական հող։ Սա է, գիտեք, զարմանալի։ Մեկը մեր իշխանություններից, մեր պատմաբաններից ասեց, սպասեք, ինչ պատմական Ադրբեջան։ 18 թվականին ձևավորված նախորդ դարի երկիրը պատմական ինչ որ բան ունի։ Սա շատ ցավալի է։ Ես չգիտեմ ասել են թե չեմ ասել, Պուտինին էլ չեմ լսել, ու չեմ էլ ուզում լսել, դրա համար դուրս եմ եկել այդ կուրսից շուտ, լավ արեց ամուսինից հանեց դուրս։ Ինքը համարվում է սպիտակ թուրք։ Տեսեք ինչ եմ ես ասում։ Ինքը շատ լավ էլ մեր պատմությունը գիտի, որտեղ ինքը հիմար չի։ Ինքը լավ էլ գրագետ ու լավ խոր մտածող մարդ է։ Ինքը սպիտակ թուրք է համարվում։ Ինքը պատմությունը հրաշալի մեր գիտի։ Ու ռուսները ամեն ինչ գիտեն։ Մեր ինքը գիտի, ես այսօր ինչ ճաշեմ մեփել, Սալավիովը գիտի, որտեղից է այդ ինֆորմացիան իրենց հասնում։ Դե ես ասում Մեր ժողովուրդը շատ է բամբասում, եթերով, Facebook-ով, ամեն ինչ գիտեն իրանք, ադրբեջանցին, ցինիկ Ալիևը, ցինիկ, այդ իր լկտի ցինիկ ավարի ժպիտը հիմար, դոդական, ահա որ ինձ վրա նստում է, ես շատ վիրավորված եմ, հենց իրա պահվածքից, մեր ժողովրդի բամբասկոտությունից, Այնքան ստոր կեղտոտ, մեր վարչապետ ընդունենք, վատնա, սխալա, ինչա, չպետք է ոչ մի բան խոսան, դուք լսել եք իրանք ազգին մի բան ասեն, մենք ստե գոռում ենք մեր պապերի ինչերը, մեր գեներալները, մեր հողերը, մեր պատմությունը հասկացանք, իրանք սուսեին, լուր, իրանք տարան, այդքան տարի անցավ իրանք կազմավորվեցին, զինվեցին, գրագիտացան, ինչ որ մի հատ Ես կարամ ասեմ, տուպոյ մասա իրանք վերսեցին, վճարեցին, նստացրեցին, սովորացրեցին ծրագրավորում, ու տեսեք մամուլն ինչեր էր գրում, փագել են լրիվ իրանց ամեն ինչը, ու մեզ անդադ քարկոծում են, այդ ոչխարները ասաց մեր ժողովրդին։ Չպետք է մենք ոչ մի վատ բան խոսենք, չի կարելի, մենք լեզու ենք դնում դրանց բերանը, դրա համար Ալիևը ցինիկ ավարը ժպտալու ես մեզ Քոչարյան հաղթեցի, Սերժ հաղթեցի, Նիկոլ Նովա Քոչարյան հաղթեց, այդ ինչ է ուզում ասել։ Ուժերին է հաղթել, ուժերն դրանք հաղթեց, միջև չէր կարողանում հաղթել, այս պատերազմը պետք է լիներ, բայց սա պատերազմ չէր։ Ես ասել եմ նորից կրկնում եմ, չեմ հրաժարվում իմ ասածից երբեք, սա կեղտոտ մի խաղ էր, ծրագրավորված շատ վաղուց։ Ինչը փաթաթեցին մեր ժողովրդի վզին։ Այո։ Տիկին Լուսիա, ես իհարկե ամեն կերպ աշխատում եմ ձեր խնդրակով իհարկե, որտեղ դուք ինձ միշտ ասում եք ինձ մի տարեք քաղաքական դաշտ, մենք ավելի շատ խոսում։ Չէ, առօրյա խաղմտիների, չէ, բայց սա պետք է ասել, որտեղ մարդկանց մոտ թյուր կարծիք էլ է ստեղ։ Եթե պետք է ասեմ քաղաքականությունից որևիցե բան, զուտ աստղաբանությունից եմ ասում, հաշվարկների հիման վրա։ Զուտ այնտեղից եմ ասում, ես չեմ գնում մտնում, ես ոչ Պուտին եմ լսում, ոչ մեր, ես հերոստատուս չեմ միացնում։
որտեվ ես քարտեզը մեր նայում եմ, ես վատ եմ զգում։ Հայաստանի քարտեզ, իմ վրան ազդում այդ քարտեզ, այս ինչա, չեմ լսում ոչ մեկին, չեմ ուզում լսեմ, ասում ինձ քաղաքական հարցեր չտակ, զզվել է իմ համար, զզվել է տգիտության համար, զզվել է, զոմբի են դարել ամբողջ հայազգը։ Ստեղ Փաշինյանն են մեղադրում, հարցը Փաշինյանը չի, թող իր տեղը չգիտեմ ով ուզում են լինել, մեր հայազգի դեմքն է բացվել։ Ասում եմ, մենք այտենց չենք եղել, մենք այտենց ենք եղել։ Հիշում եք, որ նոր ընտրվել էր, ասեցի Փաշինյանը գալիս է, իր մոլորակներից Մարս մոլորակից եմ ասում, որպեսզի մեր ժողովրդին շունչ տա, օդ տա, տանի դեպի լուսավոր ապագա, այսպես ասած, բայց դες չեղավ։ Հետևից փախան են մարդիկ, որ իր արածը դուրս Բայց չեր չի կուզում, ովքեր էին նրա կողքը կանգնածները, նրա այդ կառավարությունը, դեղնակտուցների, այդ ծյուրիմացությունների հավաքածուն, ուրիշ ելք պիտի լիներ։ Ու դավաճան։ Այդ մենք ենք։ Ինչի այսքանից մենք այսքան դառանք։ Իմ ասեմ քաղաքականություն, բայց տրամաբանություն կոչի, ես էլ մարդ եմ մտածում եմ, ինչի սենց եղավ։ Ինչի հիմա ինքը դուրս չի գալի, որ ամբողջ ժողովուրդը գոռում է դետուսարի դու դավաճանես հեռացի։ Ունենց հիմար բաներ են դուրս տալի ամոթա։ Դուրս կգա, բայց դեռ ոչ։ Տիկին Լուսիա, Իսկ թե երբ չեմ ասելու։ մի ասեք, որտեվ ես գիտեմ Որտեվ ինձ չի հետաքրքրում արդեն։ նախատեսումները, լավ, հիմա Ես ուզում եմ, որ մեր հայազգ ընտանիքների մեջ սեր մտնի ու բարություն։ Ես Որ ամուսիններով իրար հետ լավ լինեն, որ առողջ սիրով պտուղ ծնվի։ Մենք ահագին զոհեր ունեցանք, մեզ ընտանիքա պետք, երեխաներ ա պետք։ Սերունդ ա մեզ պետք, սերունդ։ Այո։ Ու տղաների սերունդ ա պետք։ Երացած այդ 18-ից 21 տարեկան տղաների սերունդի կեսը փաստորեն մենք ոչնչացրինք։ Լավ, Տիկին Լուսիա, նայեք, անցնենք մեր մյուս հարցերին։ Սաթենիկ Մկոյանն է հարցնում. երազում ես ինչ որ անծանոթ մարդ ինձ հորդորում էր, որ աղոթեմ։ Ոնց կմեկնաբանեք։ Թող աղոթի։ Պարտադիր է երազուն ինչ որ մեկը հորդորի։ Թող աղոթի, միշտ եմ ասել, ամեն ինչում դիմեք Տիրոջը։ Ինչ հետաքրքիր է, որ երազում ասում են, արդեն կամուկացի մեջ է, վախվում է, տագնապներով, այս որ իրականն ասում են աղոթքարը։ Էդ էլ են ասում, այդքան աղոթեցի, բա ինչի տենց եղավ։ Մեր, որ հələ Երևանն էլ Հայաստանը չեն վերցրել, որ շատ շատերը հետ վերադարձան տղամարդկանց կռված տղաներից տուն, ես ասել եմ, նորից եմ հիմնավոր ասում, որոշ ծնողների, մայրերի կանանց աղոթքները շնորհիվ, բայց ոչ բոլորի։ Ոչ բոլորի, որտեվ այդ բերանը համհաղորդություն է ստացել, այդ բերանը աղոթք արը, ու այդ բերանը անիծել է։ Կեղտոտ չար բաներ են խոսում։ Դրանց աղոթքների երբեք տեղ չի հասնի, ինչքան էլ ասեն աղոթում եմ։ Եվս մեկ հարց կա, Տիկին Լուսիա։ Ինչ բարձր խոսացի։ Եվս մեկ հարց կա, որ ուզում եմ ձեզ անպայման տալ։ Տեսեք, մեր դիտորդն է հարցնում, երբ է Տիկին Լուսիա վերջապես բացվելու Ռուսաստանի ճանապարհը։ Ինչի փակ է։ Թրիշ չկա, մարդիկ չեն կարողանում գնալ։ Կորոնա է։ Այդ դեռ կտևի։ Կտևի դեռ։ Կտևի դեռ։ Հիշում եք, որ կորոնայի համար էլ ասեցի ուշադրություն մի դարձրեք, տաշի տմբլ արեք, դառա բրենդը։ Տաշի տմբլ, այսինքն մի խորացեք, մի չարացեք, այդքան վայ։ Աստրոլոգիայով, Մինչև քանի ուզը բանալուն լուսնային հանգույցը երկորակից դուրս եկեց, դա դուրս է գալի 22 թվականի հունվարի վերջ։ Բարձ է։ Այ մեր եզդի բարեկամներից մեկը հարցնում է ինչ կարող եք ասել եզդի ժողովրդի դրոշի մասին։ Ես չգիտեմ, ես որ մի բան չգիտեմ, չեմ կարող կարծիքներով ասել, բայց կգնամ կկարդամ անպայման, ես մի բան որ հարց եմ տալ, դի քչփորեմ։ Մի քանի գրականություն։ Ուրեմն առաջիկա հաղորդումներից մեկին կպատասխանեք։ Մի քանի բաներ կկարդամ, մեկով ես չեմ բավարարվում, ասել են, չէ, մի շատ, արդեն երկու հատ ունեմ։ Խելացի տղաներ գիտեմ, մեկը Ռուսաստանում է, որ այնտեղ դասավանդում է, սուտը կեղծիկը մարդկանց հայտնաբերելու, ու մեկ էլ Ամերիկան մի բավականի խելացի մտածող տղա կա, որ ինքը փակվել է, ասում է 10-15 տարի այնքան եմ խոսացել խելոք բաներ, հենց զինանշանի, հենց մեր երկը հիմնի։ Հա, ես իր այդ շատ խորհրդակցում եմ, օրհնենք, այո, որ պետք է փոխվի պարտադիր։ Ես շատ կուզենայի, որ ես այսօր առավոտն է դրեցի մեջում Սարդարապետին լինի։
Եվ բառերն է ճիշտ, եւ երաժշտությունն է ճիշտ, այդ որ Արամ Խաչատրյանն են ասում, այդքան էլ չէ, բայց այդ իմ կարծիքն է։ Ես օրինակ Արամ Խաչատրյանի երաժշտությունը, այնտեղ Արամ Խաչատրյանը բառեր չի գրել։ Երաժշտությունն է նրան է, իսկ երաժշտությունը ինձ համար որպես մարդու շատ հոգեհարազատ է, չգիտեմ ոնց ուրիշ։ Մեր սերունդը ամենայն դեպս ով այդ հիմնի տակ բազմիցս կան։ Բանը զինանշանը։ Հիմա էլ կա, ասի չեմ պարաված անատամ առույցն է։ Այնտեղ սխալ բաներով որ թուրնել չէր, թուր կեցակին պետք է լինի։ Այս հիմա էլ ես հիմա շատ են արդեն այդ զինանշանի մասին խոսում, այնտեղ էլի կան մարդիկ, որոնք գծել են ինչ, էլի ճիշտ չի։ Այն առաջինը Թամանյանն է արել, կարծեմ այդ նկարիչ Կոջյանն էր ինչ միասին արել։ Էլի մի 10-15 տարի կանցնիկ ասեն դա լավ չի։ Բայց այնտեղ ճիշտ բան կան, դե Նժդեի խոսքերով պետք է լինի։ Որոնող, ինը չընդունող ժողովուրդ են։ Հանդեպ եք տենց։ Տեսեք, Տիկին Լուսիա, Վլադ Արձումանյանն է ասում, Տիկին Լուսիա, ինչու են այդքան շատ թափվում մեր երիտասարդ տղաների մազերը։ Որ հումորով ասեմ, կասեմ խելքից է, բայց ուզում եմ այդ հումորի մեջ ճշմարտություն բերեմ։ Ինչի համար է մազ ամենաուժեղ էներգետիկան է մարդում, աղվա մազերը ու մեր մազերը։ Մազը էներգիան վերցնում է ու մազն էլ ունի հիշողություն նաև։ Ջերի նման։ Վամպիրիզմն է, կնոջ կամ մոր կողմից, կինը, որ դե մեր Հայաստանում տենց է, էլի բոլոր մամաներս մեր տղաների հանդեպ ավելի ուրիշ ենք, արդեն սաղմը արդեն տենց ձևավորվում է, կան աղջիկների հանդեպ, շատ ենք սենց պահում ենք մեր տղաներին, դրա համար են շատ զոհվում, ու հենց միայնակ տղաները, տան միակ տղան, այս վիճակն է, ֆիզիկական շատ ուժեղ կապնեվածություն է, պետք է բաց թողնել, դրա համար տեսեք էլի խոսք ուր տարավ 18-ից 21 անցումնային տարիք է։ Այնտեղ կարմիչեսկի շրջան է գնում, որտեղ 18-ից 15 տարի պտտվում է։ Այս մասնագիտական նախր ես ասել եմ, չեմ ուզում ոչ մասնագիտական բան խոսել, դա համար մարդկանց թվում է, թե աստրոլոգիա չգիտեմ։ Բաժակնաղի կարգավիճակ է։ Ոչինչ։ Ասում շանտեր մի դրեք։ Չէ, մեղ կա ուղղակի։ Անբավարարված են այդ բոլորը։ Ինչ ասեցի, մոռացա, տեսեք այդ դուք ձեր մազերից էին խոսում։ Հա, մազերից, որ թե մայր, թե կին իր տղամարդուն ու իր տղային պետք է ազատ թողնի, որպեսզի մազաթափություն չլինի, որտեղ վերցնում է, վամպիրիզմ է էներգիայի, որ վայ, այս վիճակն է։ Կինը խանդը դեպի ամուսին ուրես, կին այնտեղ մաման է, այնտեղ կինն է։ Խեղճ մարդը կրվախնձոր է դառնում, բա որ սիրո էլ ունեցավ, տեսեք տրիգոլնիկ ասեցին։ Ընդհանրապես քաչալ կլինի։ Դրա համար էլ մի քանիսները քաչալացել են։ Այսինքն կարող ենք ասել, որ քաչալների կամ մաման է ճնշում, կամ կինը, կամ քաչալների մեծ մասը 3 ճակատով է։ Թող գնան մտածեն։ Թող մտածեն, հիմա մի բան գտնեն, հիմա կասեմ ես քաչալ եմ, գնացել եմ ուրիշ բան որ դու քաչալացել ես, ալարում ես միգուցե Սանդրես դրա համար քեզ դրել ես մի փոքր ժամանակ ասում եմ ճպլ էի ասում այդ քաչալներին, բայց կա որ թափում են, թող իրանք մտածեն, տեսնեն, ով է ինձանից ստանում էներգիա։ Ինչքան էլ գնանք կրակեն, ինչքան տեղեր քսեն, ինչ անեն, դրանք արհեստական բաներ են, բայց ինքը արմատ ունի, չէ, իմաստ ունի, ինչի՞ մազերը թափում երիտասարդ հասակի։ Էներգիան է, ուրիշ այդտեղ բացատրություն չկա, բացասական էներգիայի շնորհիվ տարվում է։ Չեմ ուզում ասեմ թուղթուկ իրարին, դա ինձ համար հետամանած խոսակցություն է։ Տիկին Լուսիա, տեսեք, մեր մշտական ունկնդիրներից մեկը Սամվելը հարցում է, վերջապես երբ ենք վերադարձնելու մեր պատմական հողերը։ Լինելու է, բայց ժամանակ չկա, ժամկետ ես չեմ կարող ասել։ Դեռ չի եկել ժամանակ։ Հա, բայց լինելու է ու հիշում եք ասել է շատերը ովքեր գնացել են, Հայաստանից գնացել են, հետ են գալու ու մեր հողը պետք է շենանա։ Ժամանակ մի քիչ կա, հիմա այս ինքան եմ տաբր ասել, արդեն չգիտեմ ինչ ասեմ այդտեղ։ Այդ հավաքվածները պետք է գնան իրանց տները։ Մի հատ այդ բոլորը թե ոչ չասեմ տաշի տմբել։ Տաշի տմբել են անում այնտեղ։ Գոռում են ու ծափեն, տելի վայրի ցեղեն են այդտեղ։ Իդեպ տաբրի փոխարեն կարող եք օգտագործել թափառախումբը։ Թափառախումբ, հա։ Հայերեն տաբրի։ Պետք է ապաշխարեն բոլորը ու աղոտ քանեն, հիմա ես 23-24 ամսի
18-ից մինչև 27-ը շատ կարևոր շրջան է 18-ից մինչև 27-ը այնտեղ 0 աստիճան է որ մոլորակները միանալու ներերար ու շատ ուժեղ մոլորակներ որտեղ Սատուրնը 29.5 ասում ենք մոտ 30 տարի պտույտ է կատարում եւ շատ հիշողություն ունի շատ խելոք հին աստղաբաներ ես էլ այդ շատ բան ասում սիրեք ձեր Սատուրնին մարդիկ որ չգիտեն ո՞նց Սատուրնին ո՞նց սիրեմ ինքը գրում է հիշողություն ամեն ինչ գրում ամեն ինչ տեսնում է պազորնի տրուբան է վերևից ինքը նայում ես ասում եմ պազորնի տրուբա է նայում ու նկարում ամեն ինչ ու գրանցում հետո անցնում է տարիներ դա 29.5-ն է ու սկսում արդեն հարվածները տալ հիմա մեր ազգին այս բանն եղավ դրա համար կամ-կամի տարի է մեզ համար համարվում 20 թվականը ու հիմա շանսը հնարավորություններ կտրվի այս վիճակից դուրս գալու մեր իմաստության, մեր գիտելիքի, մեր բարության միասնական լինելու շնորհիվ այդ ժամանակ արդեն երբ որ կտեսնի մեր արարիչը որ մենք խելք ենք գալիս կամաց ինչ է որ գնացել է հետ կգա Դեպ հարցում են որ ճիշտ է որ մենք շատ ենք հեռացել Աստծուց Միշտ կորոնան դրա համար է ամբողջ աշխարհի աշխարհն է հեռացել աշխարհը հեռացել է բայց մենք քանի որ համարվել ենք առաջի քրիստոնեություն ընդունող երկիր մեզ պետք չի որ մենք հեռանանք մեր բերանները փակել տվեց մի անիծեք աղոթքից բացի մի անիծեք քթանցքներդ բաց արեք որտեվ ես կամ իսկ Թուրքին ինչի համար է տրված Թուրքին ինչի է ես անընդհատ եմ կրկնում, անդադ պետք է մեր գլխին խփի, մի մեծամտածեք, հավատք ունեցեք։ Բայց Թուրքի վերջն էլ է գալու, ադրբեջանցին էլ է գալու, որտեղ ամբողջ աշխարհն իրան չի սիրում, ինքը ամենտեղ ուսա հզոր մի երկիր կա, որ ամբողջ իր խաղն է դա գնում, ամբողջ աշխարհի, այս ինչ որ հիմա մեր երկրում կատարվեց Քոչարը, Սերժ, Պուտին, Էրդողան, ամբողջը այս ասենց բոլորը հավաքենք իրար, մի հատ ասենց զամբյուղով, այն նրա ձեռքն է։ Ոնց ուզի տենց կանի, ոնց ուզի։ Եվ մեզ հարցնում են այս ծանր դժվարին պայմաններում ինչ անենք որ մեր հայ ընտանիքները ամուր լինեն։ Սեր ու բարություն։ Ուրիշ բան չկա, զիջողություն այն Եղևնու նման որ կարդացի խոնարհությունը մեր։ Այդ նոր տարին որ կգա Այդ թող հիշեն Եղևնու լեգենդը ու տենց խոնալ լինեն, որ Հիսուսն իր աստղը, իր լույսը պարգևի, դա բարությունն է։ Մի փոքրիկ ես ուզում եմ երազ կարդամ, եթե կարելի է։ Կարդացեք, իհարկե։ Այս աղջիկը ինքան լավն է, ինքը մարգարեական երազներ է տեսնում։ Շատ ինքը գրում է։ Անունը կարող եք ասել։ Թե չեք ուզում։ Լավ, Ռիփսիմե։ Շրջանից է։ Շուտ կապ չունի, Այս վերջի երազը, այս որ հիմա գրեց, այս պատերազմից առաջ էր տեսել, ընթացքում էր տեսել, հիմա որ ավարտվել է, բայց չի ավարտվել, էլի նորից տեսավ, հիմա տեսեք ինչ ասում։ Ու բարևել անդե ջերմակին խոսքեր ասել այդ մի կողմ։ Մի քանի օր է ուզում եմ գրել, բայց սպասում եմ, որ փոփոխություններ լինեն։ Նոր։ Սկսեմ նրանից, որ մի քանի տարի առաջ ես մարգարեական երազ տեսա, որ ինձ ամեն օր հիշեցնում է իր մասին։ Ես հայրական հին տանն եմ, դրսում լվացք է փռում, հանկարծ երկինքը բաժանվեց երկու մասի, ներքևում ներկա կյանքներ, գունավոր վերևում հին պատերազմներ, հին մարդիկ, որ անգույն։ Հետո ուժեղ քամի սկսվեց, նեղ միջանցքեր ու դուռը բացվեց, սպիտակ շորով ու լուսավոր մի մարդ առաջ եկավ ու շատ հնչեղ ձայնով ասաց. «Իմացեք, բոլորդ պատասխան եք տալու ձեր առածների համար» ու գնաց։ Բոլորդ, ինքը չի շեշտում անհատի, բոլորդ մեր հայազգը, ու այս զոհված երեխեքի համար։ Աստծո վրաս։ Իմացեք բոլորդ պատասխան եք տալու ձեր առածների համար ու գնաց։ Մի քանի օր առաջ նույն զգացողություն առաջ եկավ։ Ես տեսա երկիրն ու երկինքը։ Ամեն ինչ խառնվել էր։ Ես գնացի վերև, տեսա մեր մահացած տղաներին։ Տես, ախր ճիշտ եմ ասել է։ Իրանք տեսնում են, իրանք տխուր են շատ, պետք է թողնենք, որ հանգստանա այդ հոգի, մենք իրավունք չունենք հոգիներին խառնենք բզել։ Այս գորգռոցները սաղ դրան տանում։ Որ Մասիսարը հիմա չերևու Մասիսարը գլուխը, մեր պատոհանից միշտ ես տեսել եմ, չկա։ Այս էներգետիկան ան, այնքան մազա հիմա թափելու, այդ թող գնան հետևեն։ Այնքան տղամարդկանց մազերը գագաթից սկսվելու է թափել։
որտեղ անեց, կանեց, արուն են ասում, սատկել են ասում, մորթել, ինչ ասես ասում են, թե կին թե տղամարդ։ Կնանիք որ տվել անցել են։ Կինը հայոյիմա տղամարդ համաչումը բերան փագում է։ Դե սուր է եկել հասել։ Ամեն ինչ խառնվել էր, ես գնացի վերև ու տեսա մեր մահացած տղաներին։ Նրանք տանջվում են ավելի քան կռվի ժամանակ ու մի ավելի քան կռվի ժամանակ։ Ու մի բան լսեցի, նրանք վերածնվելու են հանուն արդարության, այո, իրանք են արդարություն հաստատելու։ Ճանտետարկիր է, իդեպ ձեզ շատ են գրում, Հələ չէ վերջացրի, բայց ասեք, չէ մի ուզվեք, հանգիստ կարդացեք, որտև ես նույն բանը ես տեսել եմ։ ես հասկանում եմ ձեր ուզմունքը, Ճոբոտ էր։ չէ, ամոչելու բան չկա, դա բնական էմոցիաներ են, Մի բան էլ ուզում եմ ասել, հարգելիս, շատ ուրախ եմ, որ գրում եմ ձեզ, մեր արդար Քրիստոսը սևահեր էր, ու նորից բարկացած էր մեր սխալների համար, տոնածար պետքա դրվի, որ են աստղը փայլի մեր հայոց ժողովրդի կրխին, ու տոնածարը բարություն է նշանակում, բարություն է, ասում են երեխաները, ես էլ երեխա ունեմ, ես իրան բացատրել եմ, ասել եմ, որ հասկացել է, երեք ես հանդիպեցի հրաշալ երեխեք են դաստիարակված, 7 տարեկան ու 4 տարեկան, աղջիկ տղա, հրաշալի դաստիարակված, ես հարցնում եմ իրեն, ասեմ, դուք ուզում եք, որ տանա, հա, աչկերը փայլեց, ասեմ, դու գիտես Ղարաբաղ, պատերազմ, զոհված տղաներ, հողեր, սենց բաներ եմ, հա, գիտեմ, 7 տարեկան, 4 տարեկան, իրանց մաման, իրանց դաստիարակել է, իրանք ամեն ինչ գիտեն, ասում են, բայց տես իրանք տխուներ, ընդ մամաներ կան, իրանց բալիկների տղաներին սպասում են չկան, մենք ուզում ենք, որ ձմեր պապին գա, որ մենք ձմեր պապին աղոթենք, որ էլ պատերազմ չլինի, որ էլ ոչ մի տղա չզոհվի։ այո, 7 տարեկան եղբայրը 4 նա էլ կրկնում եմ, իրանք աղոթում են, իրանք հավատում են ձմեր պապին։ Չի կարելի երեխուն ասել, որ ձմեր պապի չկա, ձմեր պապին կա, ես էլ եմ հավատում։ չնայած շատերը մեղադրում են, թե ինչ եք սուտ ասում, Դա սուտ չի, դա իրականություն, աղանդ պապին է, կաղանդ պապին է, ոնց չկա։ Ինքը նվերներ է բերում։ Ծխնելուզից գցել էր ժամանակի նախքատ երեխաներին։ դե ես հիշում եմ, մենք փոքր ժամանակ մի սպասում ենք, Ինքը կա, ոնց չկա։ Մենք պետք է իրար նվեր տանք, ուտելիք, համով, քաղցր բան, չէ որ քաղցրը լավ է։ Իմ ամուսինս միշտ ասում էր քաղցր կեր, որ բարի լինես, քաղցր կեր, որ մարմնիցդ լավ հոտ կար։ Ասում ինչ էր ասում։ Բայց տեսա որ ճիշտ է, իրոք։ Քաղցրը հրաշալի բան է, բայց եթե շաքար ունես, սարսափելի է։ Հա, էդ էլ կա, ոչ բանտեղ մի դրեք երեք։ Ձեր օրգանիզմն է ուզում։ Ինքն դե սիգնալ է տալի։ Ես ուզում եմ ուտել խմորեղեն, ուրեմն կեր։ Բայց այսքանը չէ, սենց կեր հագեցի։ Իհարկե։ Տիկին Լուսիա, ես իսկապես հասկանում եմ ձեր հուզմունքը, հասկանում եմ ձեր սրտացավությունը, հասկանում եմ, որ դուք միշտ ուզում եք մեր հեռուստադիտողների հետ անկեղծ լինել։ Եվ դա հավատացեք, մարդիկ նկատել, զգացել, տեսել են։ Այդ է պատճառը, որ ցանկացած հանդիպումից հետո 100,000-ից ավելի մենք դիտումներ ունենք այն հատկապես ծրագրի վրա, որտեղ հյուրընկալվում է Լուսիա Հակոբյանը։ Թող չբամբասեն էլի, թող չփնովեն էլի։ Ես չեմ հասկանում այդ մարդիկ կան, ախր երեխեք են 23-24 դու ինչ տրամաբանություն ունես, դու ինչ ես ընտանիք տեսել, հոգս տարել, ինչ տարել, որ նստում գրում, մեկ մտնում եմ էջերը դրանց տեսնեմ ինքը ով է, դեմքի ծերումա, որ ինքը անգրագետ է, ու ինչքան չարություն կա, ես հենց այդ մի բառով ճիշտ ու սխալ չկա, այս մեր հիմիկվա վիճակից եմ ասում, որ ինչ-որ մեկին հիմա մենք պետք է սխալ հանենք, ասենք սա սխալ է, սա դավաճան է, սա ինչ է, եթե գտնում ես այդ ամեն ինչը վատ է, դու փոխվի, դու լավ եղի, դու բարի եղի, եթե դու բարի ես, ես բարի կլինեմ, ու ասել եմ են թուրքի թշնամու ով կա մեզ այս վիճակ եղավ, մենք ենք մեղավոր, մեր մեծամտության պատճառով ասա սենց, մեր մեծամտության, մեր անգրագիտության, մեր տգիտության։ Լավ, ես ուզում եմ Եթե մենք այդ թշնամու համար աղոթ կանենք, որ իրանք բարյանան, իրանք ուղեղը, իրանք մեր վրա զենք չեն կրակի։ Չէ, ինչի համար երեխու համար ծնող աղոթ կանում ասում։
Տեր Աստված խնդրում է երեխս ուղեղը լուսավորի, պայծառացրու գիրկրականություն, սենց այդտենց ինչ ենք խնդրում դա։ Այդտենց բան ենք խնդրում, բայց մենք անիծում ենք, հայոյում ենք։ Ես ասի կանակ տվել անցել են։ Այդ շղթայա, դա մի շատ մեծ շղթա ինչ է, որ հիմա կատարվեց, դա շատ հնուց եկած է, թե ով էլ կլինի վարչապետ, դա պետք է լիներ։ Ես չգիտեմ, հիմա կասեք էլ են կոմնացա, Քոչարյանի ելույթը այսքան եմ լսել, շատ քիչ, բայց երևի այդքան են ուղղակի։ Եթե ես լինեի, պատերազմ չէր լինելու, այդպես չի լինելու էր։ Լինելու էր պատերազմ։ Մենք լավ գիտենք, թե ով է Քոչարյանը, նրանից հետո առաջ Ինձ է չի տակրկրում։ Իրոք չի տակրկրում։ Իրոք մենք մոռանանք, որտեվ Պետք է լիներ, որը ես 4 տարի առաջ գիտեի, օրն էլ գիտեի երբ է լինելու, սեպտեմբերի 27 գիշեր, ինչի համար չգիտեմ, մի քիչ վտանգավոր չի ասելու, բայց պետք է ասեմ։ Այդ եվրեյների խումբ կա, որ իրանք 7 պորտ գնում են, մի հատ ահավոր չարը կա։ Տոն ունեն իրանք, որ այդ օրը ժերտվան, ոնց է։ Զոհաբերություն պետք է անեն ու առաջին հենց իրանց այդ օրվա օրը 27 սեպտեմբերի գիշերվա այդ ժամը Արցախը եղավ իրանց համար այդ օրը։ Դրա համար եղավ դա։ իրեն զոհաբերության սեղանին դրվեց Արցախ։ Իրանք շատ են, շատ են։ Պարզ է, լավ, այս տխուր բանով չվերջացնենք, ես ուզում եմ, որ մնանք լավատես, որովհետև ձեր ասած 20 թվականը հաշված օրերը հետո ավարտվելու է եւ Հիշենք 18-ից 27-ը ով իրեն ոնց կտրսեվորի։ Ուրախ եղար, լավ հերիքա սուկ վիշտ։ Լեննականը սուկը տեսավ, գրում են 20,000 մարդ, բայց ավելի։ Ինչ է խոսում, այնտեղ 30-40,000 մարդ է զոհվել։ Ասում ավելի է եղել։ Իսկ Ղարաբաղի 92 թվին ես չգիտեմ այդ թվերը այդքան ճիշտ չեմ բանան, բայց 20,000 եմ կարդացել, որ 20,000 զոհ տեսավ։ Աղոթք պետք անենք, ապաշխարենք, որ այդ բաներն էլ չկրկնվի ու հերիք անդադ սքի մեջ լինենք, որտեղ չի կարելի վիշտը սուքը անդադ նույն բանը բերում է։ Տատիկներն ասում են, չէ, լացա բերում, ուրախություն։ Այո, շատ ճիշտ է լավատեսությամբ զինվենք ու ապաշխարենք ու միասնական լինենք մի բռունցք, մենք իրոք կլինենք ծովից ծով Հայաստան։ Եվ շնորհակալություն այդ լավատեսության համար, Աստված ձեր ձայնը լսի։ Սիրելի բարեկամներ, հերթական անգամ մեր տաղավարում աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանն էր։ Շնորհակալություն Տիկին Լուսիա։ Շնորհակալ եմ ես էլ։ Դե մենք էլ եկեք այս ինչպես ասում են լավատեսությամբ ավարտենք այսօրվա ծրագիրը եւ Տիկին Լուսիային սպասեք արդեն հաջորդ կիրակի։ Իսկ այսօր այսքանը ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։